Զախարյանի գլխավորությամբ հերթական արշավը պատամշակութային ներքերով ճանապարհը տանում է դեպի Գոշավակ։ Գոշավանքը միջնադարյան վանական համալիր է, գտնվում է Դիլիջանի արևմուտք 15 կիլոմետր հեռու 1200 մետր բարձրության վրա Գոշ գյուղում։ Կառուցվել է 1188 թվականին, երկրաշարժի հետևանքով ավերված գետի կոչող հին վանքի ավերակներից ոչ հեռու, գետի աջափին։ Գետի կանվանակոչված համալիրը Իվանե Զաքարյանի աջակցությամբ հիմնադրել է հայտնի առակագիր, հոգևորական, հասարակական գործիչ և մանկավարժ Մխիթար Գոշը։ Վերջինիս մահվանից հետո վանական համալիրը վերամանվեց Գոշավան։ Համալիրի կազմում պահպանվել են Սուրբ Աստվածածին և Սուրբ Գրիգոր եկեղեցիները, Գավիթը, Գրիգոր Լուսավորիչ և երկու փոքրաչափ այլ մատուռները, Եկհարկանի Գրատուն Զանգակատունը, ժամատան ավերակները, խաչքարը, փոքր շինությունների հիմքեր։ Վանական համալիրի անկրկնելի զարդ են համարվում Ողոս Քարագործ վարպետի կողմից կերտած Սուրբ Լուսավորիչ եկեղեցու մուտքի երկու կողմերում պատվանդանի վրա կանգնած ասեղնագործ խաչքարերը։ Գոշավանքը նախկինում եղել է ոչ միայն կրոնական, այլև կարևոր կրթական և մշակութային կենտրոն։ Մխիթար Գոշն այստեղ հիմնել է մի դպրոց, որտեղ դասավանդվում էին լեզուներ, քիրականություն, փիլիսոփայություն, երաժշտություն, նկարչություն և այլ առարկաներ։ Համալիրի կառույցները մեծ մասամբ կառուցվել են 12-ից 13-րդ դարերում։ Այդ ժամանակներում այստեղ եկեղեցական կյանքը ծաղկում էր ապրում։ Եկեղեցիները համանուն էին տեղի բնության հետ։ Հատուկ էր ժամանակի եկեղեցական ճարտարապետությանը։ Հիմնական համալիրի հարավարևելք տեղակայված է Գևորգ եկեղեցին, իսկ քիչ վեր Մխիթար Գոշի դամբարանը համարվող Սուրբ Համբարձման մատուռը։
Քեզ չեն կտրել։ Որտեւ էսի մշակելը դժվար է, ճղելը կտրել։ Տարածքի ասքան մնության միջով ճանապարհը տանում է դեպի վանական համալիրի 3 կիլոմետր հեռավորության վրա գտնվող գերատեսիլ գոտի, որտեղ կարելի է զմայլվել գեղեցիկ տեսարաններով։ Չմոռանանք մեր պատմական անցյալը և դե լինենք հայոց պատմամշակութային առստությանը։